Ողջույն, ես Ղազարյան Վիկտորիան եմ։ Այսօր ես կկատարեմ բնագիտական փորձ։ Մեզ պետք է յոթ, խնձոր և կարտոֆիլ։ Առաջին հերթին մենք պետք է կարտոֆիլի և խնձորի վրա կաթացնենք յոթ։ Արդյունքը կստացվի Ես կաթացրեցի երկու կաթիլ։ Հիմա տեսնենք ինչ կկատարվի։ Ոնց տեսնում եմ, որ ես կաթացրեցի խնձորի վրա երկու հատ, ինքը սկսեց փոքրանալ և ինքը չի քարացել, շագանակագույն չի դարձել։ Իսկ այստեղ շագանակագույն է դարձել այս կողքերը և շատ տարածվել է։ Որ խնձորի մեջ կա երկաթ, նա չի թողնում յոդը հացի մեջը, իսկ կարտոֆիլի մեջ երկաթ չկա, այսինքն կարտոֆիլը օգտակար չէ, իսկ խնձորը օգտակար է։ Տեսություն։